Գի դե Մոպասան, սեր, մի որսորդի հիշատակարանից։ Մի լրագրի խառը լուրերի մեջ ես կարդացի սիրային մի դրամա։ Տղամարդը սպանել է կնոջը, հետո ինքն իրեն է սպանել։ Ուրեմն, նա սիրել է այդ կնոջը։ Ինձ ինչ, ով էր տղամարդը, ով էր կինը։ Միայն նրանց սերն է ինձ հետաքրքրում, և ինձ հետաքրքրում է ոչ այն պատճառով, որ շարժում է կարեկցանքս կամ զարմացնում է ինձ, կամ հուզում է, կամ ստիպում է ինձ մտածել, այլ այն պատճառով, որ միտս է բերում երիտասարդությանս մի հիշատակը, որսորդության մի տարօրինակ հիշատակ, երբ սերն ինձ այնպես երևաց, ինչպես խաչն էր երկնքում երևում առաջին քրիստոնյաներին։ Ես ծնվել եմ նախնական մարդու բոլոր բնազներով և զգայություններով, որոնք սակայն սանձահարվում են քաղաքակրթված մարդու դատողություններով ու զգացումներով։ Ես որսորդության սիրահար եմ, և արյունաշաղախ որսը, արյունը փետուրների վրա, այնպես են ճմլում սիրտս, որ քիչ է մնում ուշաթափվեմ։ Այն տարի, աշնան վերջերին, ծրտերը հանկարծ սկսվեցին, և իմ հորեղբայրներից մեկը, Կարլ Դրովելը, հրավիրեց ինձ գնալ իր հետ արևածագին ճայճների մեջ բադեր որսալու։ Իմ հորեղբորորդին 40 տարեկան մի ուրախ, ուժեղ, շիկահեր և մորվեղ, մի գեղչուկ ազնվական, մի հաճելի կիսավայրենի և ծիծաղաբարո մարդ էր։ Նա բնակվում էր մի տեսակ կիսազնվական, կիսագյուղական, դղյակ ամառանոցում, մի լայն հովտում, որի միջով մի վտակ էր հոսում։ Բլրակներն աջ ու ձախ կողմերից ծածկված են պուրակներով, հին իշխանական պուրակներ, որոնց մեջ դեռ մնում էին շքեղ ծառեր, և որտեղ կարելի էր գտնել Ֆրանսիայի այդ մասի ամենահազվագյուտ երեները։ Այդտեղ երբեմն արծիվներ էին որսում և չվող թռչուններ, այնպիսինները, որ գրեթե չեն գալիս մեր գերբնակեցված կողմերը, համարյա միշտ հառում էին այդ դարավոր ծառերի վրա, այնպես կարծես թե նրանք գիտեին կամ ճանաչում էին անտառի մեջ մի փոքր անկյուն, որ ամենահին ժամանակից մնացել էր այդտեղ նրանց համար իբրև ապաստարան կամ գիշերային իջևան ծառայելու։ Հովտում ցանկապատերով շրջապատված մեծ արոտներ կային, ավելի հեռուն գետը, որ մինչև այդտեղ ջրանցքներով էր հոսում, տարածվում էր իբրև մի մեծ ճահիճ։ Նեղ շավիղներ էին գծվել այն բազմաթիվ եղեկների միջով, որոնք ծածկում էին ճահիճը, և դրանք կենթանի, երերուն ու աղմկելի դարձնում։ Այդ շավիղների միջով, մեռած ջրի վրա, լռելիայն անցնում էին տափակ մակույկներ, որոնք առաջ էին քշվում հասարակ ծողերով։ Մակույկները հալածում էին լճի կայտար ձկներին և փախցնում ճահճահավերին, որոնք հանկարծ սուզվում էին և ջրի տակ թաքնում իրենց սև ու սրածայր գլուխները։ Ես սիրում եմ ջուրը անզուսպ կրքով, սիրում եմ նաև ծովը, թեև այն շատ մեծ է, շարժուն և անհուն, սիրում եմ գեղեցիկ գետերը, թեև դրանք փախչում են, չքանում, բայց ամենից շատ սիրում եմ ճահիճը, որտեղ թաքուն երում է ջրային կենդանիների կյանքը։ Ճահիճը մի ամբողջ աշխարհ է երկրի վրա, մի տարբեր աշխարհ, որն ունի հատուկ իր կյանքը, իր նստակյաց բնակիչներն ու թափառական ճանապարհորդները, իր ձայները, իր աղմուկները և մանավանդ իր գաղտնիքները։ Ոչ մի բան այնքան հուզող, այնքան խռովիչ և այնքան զարուրելի չէ երբեմն, ինչպես մի ճահիճ։ Ինչի համար է այդ երկյուղը, որ սավառնում է ջրով ծածկված այդ ցածր դաշտավայրի վրա։ Ինչ է այդ, արդյոք եղեգնուտի անորոշ ձայնը, տարօրինակ շրջմոլիկ կրակները, խորին լռությունը, որ պատում է խաղաղ գիշերներին, կամ օտարոթի շոգիները, որոնք պատանքի նման ծածկում են եղեկները, կամ եթե անըմբռնելի բաբախումները, այնքան մեղմ և հանդարտ, թեև երբեմն ավելի սարսափելի, քան մարդկանց թնդանոթները։ Ոչ, դրանից շոգիանում է ուրիշ բան, մի ուրիշ գաղտնիք, ավելի խորին, ավելի ծանր, որ տարածվում է հոծ ամպերի մեջ, և գուցե հենց արարման գաղտնիքն է դա, որովհետև չէ, որ կանգուն և տղմուտ ջրի մեջ, թաց հողի հեղձուցիչ խոնավության մեջ և արեգակից ջերմության տակ շարժվեց, լարվեց ու բացվեց կյանքի առաջին ծիլը։ Երբ երեկոյան հասա հորեղբորս որդուտուն, այնպիսի ցուրտ էր, որ քար էր ճաքում։ Ընթրիքի ժամանակ այն մեծ սրահում, որի պատերը առաստաղը դարակները ծածկված էին թռչունների խթվիլակներով, թևերը տարածած կամ ճյուղերի վրա թառած բազեներով, բվերով, անգերով, ձկնկուլներով, հորեղբորս որդին, որն ինքը ցուրտ երկրների մի տարօրինակ գազանի էր նման ջշան կաշվից կարած իր բաճկոնի մեջ, ինձ պատմում էր այն կարգադրությունների մասին, որ արել էր երեկոյան։ Մենք պետք է ճանապարհ ընկնեինք առավոտյան ժամը 3:30-ին, որպեսզի ժամը 4:30-ին հասնեինք որսորդության համար ընտրած տեղը։
Այնտեղ արդեն շինել էին սառույցներից մի հյուղակ, որտեղ մենք պետք է պատսպարվեինք այն սարսափելի ցուրտ քամուց, որ փչում է արևածագից առաջ, կտրում է մարմինը սողոցի նման, թրատում է ծակում, թունավորված ասեղների նման, ոլորում է ունելու պես և այրում ինչպես կրակ։ Օրեղբորս որդին շփում էր ձեռքերը։ «Այսպիսի մի սառնամանիք երբեք չեմ տեսել», ասում էր նա։ Երեկոյան ժամը 6-ին ջերմաչափն արդեն ցույց էր տալիս 12 աստիճան 0-ից ցածր։ Ընթրիկից հետո անմիջապես մեկնեցի անկողնուս վրա ու քնեցի բուխարու մեջ վառվող պայծառ կրակի առաջ։ Ճիշտ ժամը 3-ին ինձ արթնացրին։ Ես հակա ոչխարի մորթուց մի մուշտակ և տեսա, որ Կարլը փաթաթվել է արջի մորթու մուշտակի մեջ։ Խմելով երկու բաժակ տաք սուրճ, վրայից էլ կոնծելով երկու բաժակ կոնյակ, մենք ճանապարհ ընկանք մի որսորդի և երկու շների, Պլոնժոնի և Պիերոյի ընկերակցությամբ։ Հենց առաջին քայլերից ես մինչև ոսկորների ծուծը զգացի, որ սարճում եմ։ Այդ այն գիշերներից մեկն էր, երբ երկիրը կարծես մեռնում է ցրտից, պաղած օդը դառնում է պիրկ և կարծես շոշափվում է, այնքան սուր է այն ցավեցնում, ոչ մի շարժում, ոչ մի շունչ։ Այն թմրած անշարժ է, այն խայթում է, թափանցում է մինչև ծուծը, չորացնում, սպանում է ծառերը, բույսերը, միջատները, նույնիսկ թռչունները։ Լուսին ներվերջում քարորդին բոլորովին գունատ և թեքված կարծես մեռնում էր տարածության մեջ, մնում էր իր տեղում անշարժացած, զարկված, անթամալույց եղած երկնքի անագորույն սառնությունից։ Լուսինը տարածում էր մի չոր և տխուր լույս աշխարի վրա։ Ես ու Կարլը գնում էինք միասին, միմյանց կողքի, մեջքներս գրկած, գրպաններս դրած ձեռքերով, հրացանները թևերից տակ։ Շուտով հասանք ճահճի եզերքը և մտանք չոր եղեգների միջև գցված շավիղներից մեկը։ Մեր արմունքները կպչում էին նշտարաձև տերևներին, որոնք թեթև աղմուկ էին հանում։ Այդ ճահիճը մեռած էր, մեռած ցրտից, այլապես մենք չէինք քայլի դրա վրայով, չորացած եղեգների միջով։ Հանկարծ շավիղներից մեկի ոլորանում ես նկատեցի այն սառցային հյուղակը, որ կառուցել էին իբրև ապաստարան մեզ համար։ Ես մտա հյուղակը, և որովհետև ամբողջ մի ժամ ունեինք մինչև չվող թռչունների զարթնելը, փաթաթվեցի ծածկոցից մեջ ու աշխատեցի մի քիչ տաքանալ։ Մեջքի վրա պառկած սկսեցի զննել աղավաղված լուսինը, բայց սառած ճահճի ցուրտը, այդ պատերի ցուրտը, երկնքից եկող ցուրտն այնքան սոսկալի թափանցեց ինձ մեջ, որ ես սկսեցի հազալ։ Կարլը սկսեց անհանգստանալ։ «Ավելի լավ է, որ մենք վախեցնենք որսի կենդաններին, քան դու մրսես, հիմա խարույկ կվառենք»։ Եվ նա անտառապահի նրամայեց, որ եղեկներ կտրի։ Այդ եղեկներից մի ամբողջ կույտ դիզեցին մեր հյուղակի մեջտեղում, որի վերևում մի ծխնել ուզ էին բացվել։ Եվ երբ կարմիր բոցը բարձրացավ դեպի բյուրեղի պայծառ շերտերը, դրանք սկսեցին հալվել կամաց-կամաց, կարծես թե այդ սառույցի քարերը քրտնել էին։ Կարլը, որ դուրսը կանգնած էր, գոռաց ինձ. «Եկ տես»։ Ես դուրս եկա և զարմանքից շլացա, մեր կոնաձև խրճիթը մի հրավառ ադամանդի ձև ուներ, որ կարծես բուսել էր սառած ճահճաջրի վրա։ Եվ ներսում երկու ֆանտաստիկ դեմքեր էին նկատվում, դրանք մեր շներն էին, որ տաքանում էին կրակի մոտ, բայց մի տարօրինակ աղաղակ, մի շրջ մոլիկ ու տարածուն աղաղակ անցավ մեր գլխի վրայով։ Ոչ մի բան ինձ այնքան սաստիկ չէր ուզում, որքան կյանքի այդ առաջին հնչյունները, որոնք դեռ անտեսանելի են, բայց սլանում են մթության մեջ այնքան արագ, այնքան հեռու։ Ինձ թվում էր, որ արշալույսի այդ սառցային ժամին այդ շրջմոլիկ աղաղակը, որ հեռանում գնում է թռչնի թևերով, տեզերքի հոգու հառաչանքն է։ Կարլը ասաց. «Կրակը հանգցրեք, լուսանում է, և հիրավի, երկինք սկսում է շառագունել, և բադերի երամը երկար շարժուն գծերով չվելով երկնքում արագ անհետանում էր»։ Մթության մեջ մի հուր փայլեց, Կարլն էր, որ պարպեց իր հրացանը, երկու շները վրա պրծան։ Եվ այդ ժամանակ, րոպե առ րոպե, երբեմն ես, մեր հրացաններն ուղում էինք և արձակում, հենց որ եղեկների վրա երևում էր մի չվող երամիստ վեր։ Պիերոն ու Պլոնժոն շնչասպառ և ուրախ, բերում էին մեզ արյունաթաթախ թռչուններ, որոնց աչուկները երբեմն դեռ նայում էին մեզ։ Օրն արդեն ծագել էր, մի պայծառ ու կապույտ օր էր։ Արեգակը երևում էր հովտի խորքում և մենք արդեն պատրաստում էինք մեկնել, երբ երկու թռչուն, իրենց վզերը մեկնելով, թևերը տարածելով, արագ թռան մեր գլխի վրայով։ Ես կրակեցի։ Դրանցից մեկը գրեթե ոտքերիս տակ ընկավ, դա մի արծաթափայլ կրծքով ձկնկուլ էր։
Հենց այդ րոպեին տարածության մեջ իմ գլխի վրա թռչնի մի ձայն թնդաց։ Դա մի կարճ, աղեխարշ բողոք էր, եւ այդ խեղճ փոքրիկ թռչունը, որ կենթանի էր մնացել, սկսեց պատտվել կապուտակ երկնքում եւ նայել իր սպանված ընկերոջը, որին ես բռնել էի։ Կարլը չոքած հրացան նուսին, հայացքը բոցավառ, դարան էր մտել եւ սպասում էր հարմար պահի։ «Դու սպանեցիր եքին», ասաց նա։ «Արուն այլևս չի հեռանա»։ Եվ ճշմարիտ, նա չէր հեռանում։ Նա անընդհատ պատտվում էր երկնքում ու լալիս։ Ոչ մի տառապանք, մորմոք, այնպես չէր խոցել սիրտս, ինչպես այդ խեղճ թռչունի հուսահատ բողոքը, ողպալի հանդիմանությունը երկնքի անհունում։ Երբեմն նա փախչում էր իրեն ուղված հրացանի սպառնալիքից, կարծես կամենում էր մենակ բոլորովին միայնակ շարունակել իր չուն երկնքի լայնարձակության մեջ, բայց ուժ չունենալով այդ վճիռն իրագործելու, նա նորից ետ էր գալիս, իրեքին կանչելու։ «Դիր դրան գետին», ասաց Կարլը, «Արուն իսկույն կմոտենա»։ Եվ հիրավի նա մոտենում էր, խիզախելով վտանգը, խելագարված իր թռչնային սիրուց դեպի մյուս թռչունը, որին ես սպանել էի։ Կարլը կրակեց։ Կարծես հանկարծ կտրվեց այն պարանը, որի վրա կանգնած էր թռչունը։ Ես տեսա արագ ընկնող մի սև առարկա, լսեցի եղեկնյա մացառուտի մեջ անկման մի աղմուկ, և Պիերոն բերեց ինձ թռչունը։ Ես նրանց արդեն սառած դրեցի որսորդական պայուսակիս մեջ, և հենց նույն օրը գնացի Փարիզ։